Հիշենք մի բան, որ հայոց առաքելական Սուրբ Եկեղեցին ոչ թե հայաստանյան կառույց է, այլ համահայկական կառույց է, եւ իր շուրջ համախմբված է աշխարհասփյուռ հայության գերակշիռ մեծամասնությունը։ Եւ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին ունի արտաքին աշխարհում իր ձայնը, ունի իր ազդեցությունը եւ հեղինակությունը, որը անգամներով ավելի բարձր է, քան գործող իշխանությանը։ Եւ գործող իշխանության խնդիրն է այդ ձայնը լռեցնել եւ, այսպես ասած, եկեղեցին համապատասխանեցնել, այսպես ասած, իրական Հայաստանի կոնցեպտին։ Չի կարող լինել հայոց, այլ Հայաստանի եկեղեցի։ Իջեցնել կարգավիճակը։ Այո, այո, լայն առումով հենց սրան է, որ ուղղված են իրենց գործողությունները։ Եւ եկեղեցին, որը ունի ինստիտուցիոնալ երկարատև հիշողություն, այս հիշողությունը ձևախեղելն է, որպիսի պայմաններում օրվա իշխանությունները այլևս մտահոգություններ չեն ունենա իրենց գործողությունների համար։